Մայիսի 13-ից կալանավորված 3 անչափահաս դպրոցականները հենց դատարանի դահլիճից ազատ են արձակվել։ Անբաստանյալներ Պետրո Գրիգորյանի, Աբրահամ Շահինյանի և Արկադի Պողոսյանի նկատմամբ դրված խափանման միջոց կալանավորումը վերացին են և նրանց ազատ արձակել դատական իզերի դահլիճ։ Մեկ կամ կես տարվա ազատազրկման փոխարեն այս երիտասարդները պայմանական պատիժ են կրելու։ Մեկ տարվա ընթացքում նրանք լինելու են հսկողության տակ, որևէ օրինախախտման դեպքում նրանց պատիժին կգումարվի նաև այս հանցանքի համար նախատեսված պատիժը, պարզաբանում է դատավորը։ Երևանի քրեական գործերով վերաքննիչ դատարանի դահլիճում և դատարանի դիմաց երիտասարդներին հարազատները ծափերով են դիմավորում։ Ոչինչ, արդարությունը կհիվանդանա պաշի մերմի կյանքը։ Այս տղաները դատարանում էին հայտնվել դպրոցում կայացած վեճի պատճառով, որից հետո դպրոցի տասնյակ աշակերտներ ծնողների հետ հարցը դարձրել էին հանրային քննարկման առարկա, պահանջելով 3 դպրոցականների ազատությունը։ Սպարտակ Գրիշյան, Գագիկ Շամշյան, ժամը լրատվական